Ասա։ Ազատ, ինչ ես իմ մանկությունը փչացնում։ Աղբերդ ուզում աղջիկներին ինքնապաշտպանության դասեր հրամցնի։ Պարզա։ Գովազդի տեքստն էլ եմ մտածել։ Աղջիկների ինքնապաշտպանության դպրոց։ Մենք ձեզ կսովորացնենք պաշտպանվել։ Հլին այդ դեմքս քո պատճառով ի՞նչ ա եղել։ Իմ պատճառով։ Հա, ես քեզ կսպանեմ, ես ի՞նչ կրեմ ես արել, կարթա։ Սնկային ոտքերի համար։ Ու ես հենց նոր էսի քսեցի դեմքիս։ Դեր վաղարշակ դու սարի։ Բարև ձեզ։ Պրիվետ։ Հենց մի մեզի պսակ է, տեր հայր։ Ազիզյանները, չորեքշաբթի օրը, Արմենիա պրեմիումի եթերում։